թե մեզ համար որը ձեռնտու կլինի իսլամականը, թե թե մեծ մերձավոր արևելքը։ Շատ գիտեք բարդ հարց է, տեսական հարց է, որին պատասխանելը էլի պետք է տեսական մակարդակով լինի։ Պրակտիկ առումով մենք որպես Հայաստանի Հանրապետություն շփվել ենք այն մերձավոր արևելքի հետ, որը եղել է, որը դեռևս ոչ եղել է մեծ մերձավոր արևելքի պրոյեկտի իշխանության տակ, ազերության տակ, ոչ էլ զուտ իսլամիստական, եղել են այն քաղաքական ռեժիմները, որոնք որ եղել են, եւ այդ առումով մենք ունենք բավական դրական փորձ եւ արաբական աշխարհի հետ եւ այլ մեծավոր արևելյան երկրներ, միջին արևելյան երկրների հետ, եւ մենք տեսել ենք, որ հայկական գաղութները, որ կան այդ երկրներում, բավական լավ զարգացել են, ծաղկել են, օրինակ Սիրիայում մենք տեսնում ենք, թե ինչ ապահով կյանքով են ապրել, թե որի հետ մենք կարողանանք ավելի լավ հաղորդակցվել, ես կարծում եմ, որ ամեն դեպքում պետք է մենք հաշվի առնենք այն հանգամանքը, որ մեր գոյությունը, չնայած մենք մերձավոր արևելքում ենք գտնվում, ավելի շատ պայմանավորված է այլ օրինաչափություններով, որոնք գործում են նախկին խորհրդային միության տարածքի վրա եւ մինչեւ հիմա դեռ շարունակում են դոմինանտ դեր կատարել։ Դրա համար մեզանում այն երեք պրոյեկտները, որ դուք ասեցիք, նախկին խորհրդային միության տարածքի վրա, դեռևս այդ ձևի չեն արտահայտվում, այստեղ գործում են ավելի շուտ կամ պահպանողական ուժերը, որոնք փորձում են պահպանողական միտումները, փորձում են այսպես թե այնպես պահպանել խորհրդային միության այսպես սահմանների վրա, տարածքի վրա գտնվող երկրների միջև օրինաչափությունները, որի ԱՊՀ-ն է դեր արտահայտումը, եւ կամ էլ գունավոր հեղափոխությունների ձևով են գործում, որոնք ոչ այդ երեք պրոյեկտների հետ, այլ պրոյեկտ են դրանք, այնպես որ մենք այլ աշխարհ ենք։